ռեկլամները շատ ընտիր է։ Դու շատ լավ ռեկլամ ես անում։ Այնքան լավ ես անում, որ մարդիկ հասկանում են։ Բայց հերիք ա։ Դու լսում ես ինձ։ Շնորհքին ասա, այսինչ ստեղ, այնինչ այնտեղ, այսինչ այնտեղ։ Նորմալ էլի, ինչ ես ճվում։ Ինչ։ Քյալես գնացել ա։ Դեմքով։ Մեռնեմ էդ դեմքիդ։ Մի քիչ սիրուն, մի քիչ լավ, դու էլ ես մեղք։ Այնքան ես գոռացել, սիրտդ որի անա գնացել, հա, որտեղ ա։ Բայց Արշակի գրիլը ասում։ Այ, երեկ Արշակի գրիլը։ Դա ինչ ա։ Արշակի գրիլը։ Այնքան ասիր Արշակի գրիլը, դառել ա ես ինչ։ Ես քնելուց եմ ասում։ Ավեն, ավեն մարդի գրիլը, թող առնեն ուտեն։ Մենք գործ չունենք ոչ մեկի գրիլի հետ։ Մենք գործ ունենք իրական Արշակի գրիլի հետ։ Չէ, այդ ցավը ինչ գործ ունենք մենք։ Մենք մեր գրիլի ձեռն ենք կրակել, այ քեզի բան։ Կատակ միան։ Քեզ գլուխդ ես հավաքում, սիրուն ձևի ռեկլամ ես անում, и всё։ Մինչև 44 տարեկանս լինելու եմ ահավոր, այն է սուպեր դրանից է 44 տարեկանից ամբողջ հոգով, սրտով նվիրում եմ 100% իմ կյանքս Հիսուսին։ Հիմա սենց մի քիչ թեմայի, տենց եմ որոշում կա, 44-ից всё, հանձնում եմ ու սկսեմ Քանի տարեկան ես։ 37։ Լավ չես արա, կմեռնեք, այդքան է պիտի մեռնեք։ Չես այդ բա։ Չէ, մի հատ էլ ես թերթել եմ, դու եղել ես ու գոռացել ես, պրծավ։ Չի լինի, չի լինի։ Այսքանը ժողովուրդ ջան, դիմացեք, քանի տարի ա 44, 1, 2, 3, 4, 5, Էն ասա մեռանք, էլի։ 6, թե 7։ Էն ասա մեռանք։ Արա, ջինջիրդ մատերով հաշվելը ճիշտ է, 7։ Ջինջիրդ մի ռուքցի վզից վիզս ծռվել։ Էն մեկը, էլի քեզ, էս ինձ, սենց ելենք դուրս։ Էն բանը Յամալի երգ է, որ սենց պարում։ Մենչի դուստրին մենակ բաժանվելուց ես իմացա, ամենայն հարգանքով Մենչ ջան, էս վիդեոն խի եմ ասում, անում, հերիք արա, զզվսիկ, ոնց թերթում ենք, էդ աղջկա բաժանվելուց եք խոսում։ Մարդ ա, ցավի վրով հերիք ա աղ լցնեք, խի եք էդքան նեգատիվ ամեն ինչի մեջ վերաբերմունքը, կրակի վրա բենզին լցնում, հերիք ա, հասկացանք։ Ես անկեղծ եմ ասում, երթում ուտել չի կարելի, չեմ սիրում, բայց մի հատ սենց ասեմ, դուք պատկերացրեք, հորս արև, թե ես Մենչի աղջկան ճանաչել եմ, մենակ բաժանման այդ ձեր արած վիդեոներից հասկացանք, որ այդ աղջիկը նմանել է դեմքով իրա պապային, դե աղջիկները նմանվում են իրանց պապաներին։ Ամենայն հարգանքով, Մենչ ջան, ուղղակի այս վիդեոն անում եմ, որ հերիք ա, թողեք մարդը իրա հանգիստ որոշման, գոնե այս դեպքում ինքը հանգիստ լինի։ Այ քեզ բան։ Պրոդյուսեր Արմեն Պետրոսյանի դուստրը Էլինա Պետրոսյանը ամուսնալուծվել է։ Էլինան իր Instagram-յան հարթակից հեռացրել էր համատեղ բոլոր լուսանկարները և խնդրել, որ իրեն ոչինչ չհարցնեն, հարգելով իր անձնական տարածքը։ Star News-ը կապ հաստատեց Մենչի դստեր հետ, ով հաստատեց լուրը նշելով. «Այո, մեկ ամիս կլինի, ինչ բաժանվել եմ։ Օնլայն սկսվել էր ամեն ինչ, օնլայն էլ կվերջանա»։ Հավելենք նաև, որ զույգի հարսանիքը տեղի էր ունեցել նախորդ տարի հունիսի 5-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այսօրվա առավոտից ներկայացրել ենք պրոդյուսեր Արմեն Պետրոսյանի դստեր Էլինա Պետրոսյանի հարսանյաց կադրերը։ Էլինան բավականին գեղեցիկ հարսնացու էր։ Նա ամուսնացել է Անդրանիկի հետ, ում հետ երկար տարիներ ընկերություն է արել։ Այսօր նրանք այլևս ամուսիններ են։ Հետևելով կադրերին երևում է, որ ընտանիքները բավականին լուրջ են պատրաստվել իրենց երեխաների կյանքի ամենակարևոր օրվան։ Գեղեցիկ ձևավորում, երաժշտություն, շքեղ երեկո, ահա այն ամենը, ինչն աչքի է ընկնում օվկիանոսից այն կողմ։ Մեկնաբանություններում շատ օգտատերեր գրում են, որ մի քանի տասնյակ միլիոններ են ծախսվել այսպիսի երեկո պատրաստելու համար, թե իրականում որքան գումար է ծախսվել, այս պահին հայտնի չէ։ Թերևս մի բան բացահայտ է. ընտանիքները ոչինչ չեն խնայել, առավել ևս գումար։ Նշենք նաև, որ ավելի վաղ ներկայացրել էինք Արմեն Պետրոսյանի կնոջ և մյուս դստեր Մարիայի տեսքը։ Նրանք ևս փայլում էին իրենց շքեղ տեսքով։ Ինչպես նաև ներկայացրել էինք կադրեր, թե ինչպես էր Արմեն Պետրոսյանի որդին հագցնում քույրիկի կոշիկը։ Այս և այլ հիշարժան կադրեր ներկայացնում ենք առանց մեկնաբանության։